Օգոստոսի 15-ից 26-ը Սինգապուրում կայացած ամառային պատանեկան օլիմպիական անդրանիկ խաղերին 204 երկրների 14-ից 18 տարեկան 3500 մարզիկ էր մասնակցում։ Համաշխարհային այդ ստուգատեսում Հայաստանը 14 պատանի օլիմպիականներ ներկայացնում։ Նրանցից 4-ը հայրենիք վերադարձան մեդալներով։ Զվարթնոց օդանավակայանում Դաֆնեկիր մարզիկներին դիմավորելու էին եկել հայրենական սպորտի ղեկավարները Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ։ Անպայման ոսկի դրեց։ Սամբադյան, շնորհավորում եմ։ Ոչինչ, մյուս անգամ արդեն իսկական ոսկի կդրեց։ Ամառային պատանեկան օլիմպիական անդրանիկ խաղերի ծրագրում 26 մարզաձև էր ընդգրկված։ Սինգապուրում ծանրորդ Սմբատ Մարգարյանը, ազատ ոչինբիշ Արտակովանիսյանն ու ձյուդոիստ Դավիթ Ղազարյանը բրոնզե, իսկ ծանրորդ Գոր Մինասյանն արծաթե մեդալ են նվաճել։ Մեր սպասելիքները ավելի մեծ են, քանի որ ասենք թե կատարում է աշխատանք եւ այդ նպատակները հույսերը կան, որ պետք է իրականանա։ Մասնակցում են 204 երկիր եւ նորից մենք կարողացանք ապացուցել, այո, մեդալի գույնն էլ փոխեցին եւ սա մեր պատանիներն էին 15-ից 17 տարեկաները, որ արդեն կան համալրողներ մեր հավաքականին։ Ես ուզում եմ նորից բոլոր մեր մարզիկներից մարզիչներին շնորհակալություն հայտնել, որտեղ նրանք ոչ մի ջանք չեն խնայում մեր երկրի պատիվը բարձր պահելու եւ մեր այդ ժողովուրդը, որ սպասելիքով սպասում է հաղթանակի, որ իրենց միշտ ասենք կարողանան հաղթանակներ պարգևել։ Ես բոլոր մարզիկների անունից ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Ծառուկյանին, որ նա արեց ամեն ինչ, որպեսզի մենք նախապատրաստվենք արավեգույնս եւ մասնակցենք առաջին օլիմպիական խաղերին, եւ մենք հոստանում ենք, որ մյուս օլիմպիական խաղերին մյուս այդ փոքրների թիմը կգրավի ոսկե մեդալ։ Գագիկ Ծառուկյան օդանավակայաններ եկել կրտսեր որդու Հովանեսի հետ։ Չնայած մանուկասակին Հովանեսն արդեն որոշել է ինչ է դառնալու։ Իսկ դու ինչ մարզաձևով ես սպառապում, ինչ ես սիրում։ Լաղ։ Դու լողով ես զբաղվում։ Որ մեծանաս ինչ ես դառնալու։ Աշխարհի չեմպիոն։ Որ մարզաձևից։ Լողի, լողի։ Լողից։ Այո։